Prosquis վերնագիրն է հեշտությամբ pašարող մեղքը։ Ուրեմն, սուբգրքում եւրայցի նամակում այս արտահայտությունը ասում է դյուրավ pašարող մեղքը, ես ավելի դարձյալ դյուրավ բարը բարձնելու համար հեշտությամբ բառն եմ ընտրել, հեշտությամբ pašարող մեղքը։ Կարծում եմ այն հատվածը, որտեղ որ գրված է այս արտահայտությունը, եբրայցի նամակի 12-րդ գրքի առաջին եւ երկրորդ համարները։ Ոստի, մենք ել որ վկաների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատած, դեն գցենք ամեն ծանրությունը եւ մեզ դյուրավ pašարող մեղքը եւ համբերությամ վազենք մեր առաջին դրած ասպարեզի ընթացքին։ Մտիկ տանկ հավատքի զորаղղին եւ կատարողին իսուսին որ իր առաջին դրած ուրախությամբ խորեն խաչը հանձնարավ եւ ամոթն առ համարելով աստծո աթորի աչկողմը նստեց այստեղ կոչյանուն շտապելով վազելով գնանք դեպի մեզ մեր առաջին դրված ասբարեզի ընթացքը և շարունակությունը ասեմ մտիկ տանկ հավatքի զորаգլխին եւ կատարողին այսինքն այն նպատակը որին վազելով պետք է հասնենք ասֆալեզի ընթացքը սա է մտիկ տանկ հավatքի զորаգլխին եւ կատարողին նրան նայենք մեր այս նպատակներ նմանվել նրան նրան նայելով շտապելով վազելով գնանք դեպի հավատքից ավատք, սրբությունից սրբություն, արդար կյանք ապրելու մեջ ավելի հաստատվենք։ Սակայն այստեղ ասում է դեն գցենք ամեն ծանրություն եւ դյուրավ pašարող մեղքը, որը խանգարում է հավատացial մարդուն իր ասպարեզին, այսինքն Քրիստոսին նմանվելու կարողանա արագորեն գնալ, վազել նրան նմանվելուն հասնել։ Նույնիսկ եթե հեշտությամբ մարտուն հախտող մեղքը մարտը մի կողմ չդնի, նույնիսկ ոչ թե կդանդաղի կամ կկանգնի հոգևոր այս աճը, ընթացքը, այլ նաև նույնիսկ կընկնի հավատքի ճանապարից կընկնի։ Ինչ է իրենից ներկայացում սա՝ դյուրավ pašարող մեղքը։ Դա ո՞րն է, որ մարտու համար կարող է համարվել եշտությամբ մարտուն ստերկացնող pašարող մեղք։ Ամեն մարտու համար, ամեն անձի համար տարբեր են դրանք։ Նայած անձնավորությունը ի՞նչ հարցերի մեջ կյանքի ընթացքում ավելի խորացել։ Օրինակ մարդիկ են եղել, որ տարիների մեջ հարբեցող են եղել։ Գարցից խմելը, հարբելը դա ցулվել է ի, իր ֆիզիկականին եույթյանը երբ որ հավատում է աստուն ապաշխարում է ուզում է ապաշխարել շատ մեղքեր կարողանում է հեշտ թողնել բայց խմելը չի կարողանում թողնել իր համար դա միա ծանր հարց է ցունված է իրեն մեկ ուրիշ հավատացյալ որը գուցե խմել է բայց նա այս հարցun խորացված չի այնպես չի որ հարբեցող է եղել հեշտությամ թողել է խմել շատ հեշտ նրա համար հեշտ էր թողնելը որովհետև իր մարմինն էլ վարժված չէ սպիրտի ազդեցությանը կարողացել է հեշտ, հեշտությամ թողնել այդ հակումը մարմնի կողմից չի եղել որ ազդի իր վրա ցգտումը մարմնի կողմից չի եղել հեշտությամ թողել է եւ երբեմն որ խմելը թողել է այն մյուս ազնավորությունը որ ուզում է ապաշխարել բայց դժվարանում է խմելը թողնել ինչեվ անգամ բարձնում է ներառաջին գիտես երբ ուզեմ կարող եմ խմեմ երբ ուզեմ կարող եմ չխմեմ այդ ի՞նչ է դրա մեջ ինչ կա որ դու չես կարողանում թողնել իրականում դժվար է այդ անձի համար 아ստո զորության պետք է ազատվի ճանապարհի ազատվելու ճանապարհի մասին խոսեմ Մեկ ուրիշի մոտ տեսնում ես դա ծխելն է։ Երկար տարիներ ծխել է եւ հակում ունի, Արմին իր վրա ազդում է։ Հասկանում է, որ չի կարելի ծխել։ Դա ես ասենք եւ ծայրայղ այդպես հարբենալը եւ ծխելը դա կա, կարծես մարդը իրեն տանում է ինքնասպանության։ Թե հիմա մեկ օրում մարդը իրեն կսպանի թե 10 տարվա մեջ Իրանցիզմ 30-40 տարի կը կրճատի իր այդ ցխալարքով դա այն պատվիրան է խախտում է որ ասում է մի սպանիշ մարտի ինք իրեն սպանում է թեկուս կամած կամած <th>նավորում է եւ ենթարկվում է մարմնի ազդեցությանը այս մարտու համար դյուրավ pašարող մեղքն է ծխելն է մյուսի համար խմելն է մյուսի համար ասենք կրվասեր մարդ է կրիներ անելն է մեկ ուրիշի համար հպարտությունն է մեկ ուրիշի համար ագահությունն է նայած ով ինչ մեղքի մեջ է խորացված ձուլվել է իրեն եւ դժվարանում է ազատագրվել աստծո զորությամբ պետք է ազատագրվի նորից եմ ասում կանդրադառնամ այդ հարցին բայց կուզեմ մի փոքր խրատի համար խոսել այս մասին հպարտությամբ օրինակ տեսեք հպարտություն մանավանդ զինողներ պետք է ուրախալինեն իրենց երեխաներին որ փոքր ու ճիշտ կրթություն տան որ նրանց սրտին մեջ չկպնի այդ մեղքը հպարտությունը երբ որ մեծանում են շատ դժվար են ազատագրվում ասեմ դա ոնց է հիմնականում ավելի արտահայտվում երբ որ երեխայի սրտով մի բան չենանում կամ մի սխալի անուն վրա խոսում են երեխան խրովում է ցնողը չի նկատում որ դա լուրջ բան է պետք է ոռքնի երեխային որ խրովքան չլինի եւ մեծանում է դառում է խիզտ խրովքան խիզտ շուտ վිරավորվող մարդկանց հետ ծուլվող կամ եթե մի բանում հաջողություն է ունենում սկսում է մյուսների նկատմամբ հեշտ པարծենալ սա արդեն տարիների ընթացքում կարծես դառնա իր ձուլви իրեն այս մեղքը, այս սխալ ընդհացը եւ դժվարանում է մարդը ազատվել։ Լավ է որ հավատացյալ ծնողը կարողանա այս հարցին ուշադրություն դարձնել, կամ ագահությունը որ Երեխայ է տարեքից ունենք հնարավորություն մեր երեխաներին սուրեցնելու առատաձեռ դինել, մեկին ձերք փոխান্তি քյրիկիթ կամ ընկերոջը դուր սրանով սովորեսնում ես որ ինքը նյութապաշտ չլինի առաջ գնանք աստվածը ամեն մի գիծօրնի ուրեմն աշատություն դարձեք մեղք, որը զուլվում է մարդու սրտին երկար տարիներ հարատևել է դրա մեջ մարդ աշատություն պիտի դարձնի այդ մեղքից ազատի ջան քանի եթե նույնիսկ պետք է ծոն պահելով աղոթի թող պահից ունել աղոթի սակայն 1 հավատքի հիմքեմ ցույց տալիս ուշադրություն դարձրեք Եփրայտիզ նամակի Կարդում եմ 11-րդ գլխից 5 եւ 6-րդ համարները 11-րդ գլուխ 5 եւ 6-րդ համարները այստեղ խոսում է յենովքի մասին որ ասում է հավատքով յենովքը փոխվեցա, որ մահճ տեսնե, եւ չեր գտնվում, որովհետեւ Աստված փոխեց նրան, որ իրեն համար փոխվելուցն առաջ վկայվեցա, որ հաճելի էր աստուն։ Բայց առանց ավատքի անկարելի հաճող լինել, որովհետեւ Աստծուն մտածողը պետք է հավատա, թե նա կա, եւ թե իրեն ընտրողներին wartsahatuից wartsahatuից կլինի։ Եթե կարդացել եք Հինգտակարանյան ծնծոց գիրքը, այնտեղ պետք է որ այս մասին կարդացած լինեք, հիշեք։ Ենովքին Տերը վերցրեց, նամախճ տեսավ։ Հաջելի էր ապրում Աստուն, հավատքով ապրող մարդ, նվիրված Աստուն մարդ էր նա։ Եվ այստեղ ասում է, վկայվեցավ նրա մասին, որ հաջելի էր Աստուն։ Սակայն ինչ է բացատրում Եփրայտի ճամակի հեղինակը՝ Աստո սենց ասենք մարդու եույթյունը ճանաչելով եւ աստու բրկության ճանապարը ցույց տալ իմանալով սա ի ասում բայց առանց հավատքի անկարելի է հաճող լինել ոչ մեկ չի կարող առանց հավատքի հաճող լինել աստուն դամյան մեր Տեր Հիսուս Քրիստոս որ հայտնված էր մարմնում միայն նա կարողացավ հաճող լինել աստուն մենք նրան հավատալով է որ կարող ենք ձեր կերելա աստվածային այն շնորհը այն կարողությունը որ քրիստոսում բնակված էր որ բնակվի մեզանում առնել աստծո այդ շնորհը աստուն հաջելի կյանք ապրելու այստեղ ասում է անկարելի է առանց հավատքի հաջող լինել աստուն նախ մարդը պետք է հավատա որ աստված աստուն մտածողը պետք է հավատա թե նա կա եւ թե իրեն խնդրողներին վարծահাতույց կլինիկ։ Ուրեմն առաջին նամակովան էսի առաջին նամակից եմ քարթում առաջին գլխի 8 եւ 9 համարները։ Ասում եայիսպես։ Եթե ասենք թե մեղք ունենք, մեր անձերը խափում ենք եւ ճշմարտություն չկա մեզանում։ Ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թող Emes եւ սրբ Emes ամեն անիրավությունից։ Ավիլիի ողորմ, այստեղ մեր կողմից անելու խայլը եւ Աստված աստուկողմից անելու խայլը։ Աստուկողմից ներկայացնում են նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թող Emes, ներ Emes։ Ել սրբեմ ես ամեն անիրավությունից։ Ինչ կողմից ինչ էր պահանջվում։ Ապա թե մեր մեղքերը խոստովանենք։ Երբ որ մարդը գիտակցում է իր մեղքը, ի՞նչ հարցում է, որ հեշտությամբ ապարտվում է։ Որ մեղքն է, որ կոնկրետ իրեն հեշտությամբ հախտում է, հպարտությունն է, հագահությունն է, կամ ինչ որ մarni այլևայլ ցանկություն կամ իշխումի աշխարհասիրական ինչ որ մի ձգտում հակում հեշտությամբ հենց հանդիպում այդ մեղքին բարտվում է խոստովանում է նորից է բարտվում սակայն ուսադրություն դարձեք երբեմն մարտիկ կարող է խոստովանեն բայց իրենց սրտում զղջում զղճալով խոստովանություն չունենան մարդ պետք է դատապարտի իր առարկ իր դիտակցությամբ հասկանա որ չար արարք է օրինակ որ պարտություն եմ անում չար արարքը մեղք է սա սա այս մեղքը ինձ միորք կործանի այսօր է խնայում է աստված ժամանակի տվել ինձ ապաշխարելու բայց միշտ չի որ այսպես հնարավորություն կունենամ պետք է շտապեմ ինչպես ասում է վազենք դեն դնենք այդ մեղքը եւ վազենք դեպի մեր առաջին դրված ասպարեզի ընդհացքը այսինքն մեր քրիստոսին նմանվելու Եվ եթե չեմ զղջում դատապարտում խոստovanում իմ մեղքը ես կմնամ գերության մեջ, թե կուս ասեմ Տեր Աստված ներիր այս սխալս։ Բայց եթե զղջում չունեմ եւ զղջումով խոստovanություն այդ մեղքը դեռ իշխում է ինձ վրա։ Երբ որ մարդը կարողանում է զղճալ մեղքը, կարծես դրանով առաջին Միքայել որ հաղթում է իր սրտում, գիտակցում է որ դա չար առարկ է։ Իրեն կարծես այս মেঘը կորցանող է, վտանգ է, եւ պետք է մարթը դատապարտի այս արարքը։ Եվ և, երբ որ շղճում է եւ նաեւ խոստովանում մարթը կարծես իր արտահայտելով խոստովանությամբ հաղթի মেঘին։ Սա մի հաղթության խայլ է։ Եթե মেঘը ասստու առաջին է խոստովանում աստծուն, Եթե մերքս նաև մարդկանց առաջին է եւ ասում եմ խոստovanելու եւ մարդկանց մարդկանց մոդել։ Ասենք նեղացրել եմ ինքերօջս։ Ենկերօջս առաջ պետք է խոստovanեմ զսղճալով ինձ սրտում զսղճալով ոչ թե միայն սուղակի ազատվե մերքի այս դատապարտությունից բայց սրտից մեջ այդ արարկես դի դատապարտելով պետք է նախ սրտումից դատապարտեմ։ Եվ որ իմ խոստovanությունս Աստված տեսնի իսկապես, ես սրտումս մեղքը դատապարտելով եմ խոստovanում։ Այնպիսի մի քայլ եմ անում, որը Աստված տեսնում է իմ սրտում։ Աստո ուզած կերպով էս դատապարտությունը ողքի կատարվում։ Հարցեր կան, որ մարդիկ պետք է խոստovanեն իրենց առաջնորդների, առաջնորդների մոտ, որ հarapտեվում են մանավանդ ժվանում են դյուրին pašarogh մեղքը հեշտությամբ է գրավում իրեն այս մեղքը կարծես երբ հանդիպում է մեղքը գործում է խոստովանում են նորից հանդիպած դեպքում այդ մեղքին հանդիպելուց նորից է գործում ոգնության կարիք ունի պետք է առաջնորդի հետ քիսվի իզըղջում արտահայտվի եւ նայե ոգնություն խնդրի գուցե հրատի նայե ահոթքանի Աստծո цаրան միաբանվելով եւ մարտի բժշկություն գտնել։ Աստված ձեզ բոլորին օրհնի, որ կարողanak խոնարհությամբ աստու առաջին ձեր սրբությունը փափագելով այս քայլերը կատարեք։ Սա մեզ համար է։ Շահը մերն է, սրբությունը սրբություն գնելու, հավատքից հավատք գնելու, արդարությունից արդարություն գնելու, օգուտը մերն է։ Ինչպես ըը ասենք այսպես հեշտությամբ pašարող մեղք կարծես հոգևոր մի լուրջ հիվանդություն։ Եսայա մարգարեն 53-րդ գլխի 5-րդ համարում ասում է նրա վերքերով բժշկվեցանք, այսինքն ոչ միայն մեղքերի թողություն ստացանք Հիսուսին հավատալով։ Նրա վերքերով բժշկվեցանք, եւ ոչ միայն ֆիզիկապես, նաեւ հոգևորապես բժշկություն է տալիս մարդուն Քրիստոս իջ չարչարանքների հաշվին։ Նա խաչվեց լրությամբ համբերությամբ գնաստարապանքի հանուն մեզ հենց այնպես չի որ աստված մեզ արժանացնում է աղոթքի պատասխանի բժշկություն շնորի մեր մտքի մեր սրտի մեր հոգու բժշկություն շնոր որ այդ դյուրին pašարոգ մեղքից ազատի մեզ դա նույնպես Քրիստոսի հաշվին է սակայն ամեն լսող եւ մանավանդ որ դեսնում եք մեղք որը հեշտությամբ էս հախտում է ականջ եթե միծի ուրشادիր եղի միծի որ այսպես հնարավորություն կտրվի մեզ հոգանելու մեզ համար հավատքով աղոթելու եւ սրբվելու աստված ձեզ օրհնի եւ հրայցից նամակից եւս 1 հատված պետք է կարդամ այն մարդկանց համար եմ կարդում ովքեր իսկապես փափակում են սրբություն սրբության սրբություն գնալ եթե տեսնում են իրենց իրենց մեջ ինչ որ մի մերկ որ հեշտությամբ հախտում է իրեն եւ փափագում է սրբվել։ Այո, խոստում է դալիս Աստված, որ օգնի, օժնի։ Եբրայցին համակի 10-րդ գլխից եմ կարդում, 10-րդ գլխի 15-16 համարները։ Բայց Սուրբ ոգին էլ վկայում է մեզ այն առաչուց ասելով, թե սա է այն ուխտը, որ կդնեմ նրանց հետ այնօրիցն հետո, ասում է Տերը, կտամ իմ օրենքները նրանց սրտերի մեջ և նրանց խորութների վրա կգրեմ նրանց։ Այսինքն, շարունակությունն էլ կարթամ, եւ ապա ասում է. նրանց մեղքերը եւ նրանց անօրինություններն էլ չեմ հիշի, բայց որտեղ որ նրանց թողություն կա, այնտեղ էլ մեղքի համար պատարակ պետք չէ։ Այսինքն, Քրիստոսը արդեն մեղքերի թողության համար զոհ եղավ, մերрав եւ հարություն առավ։ Ես menk նրա հաշվին մեղքերի թողություն ստացանք։ Նոր ուխտն է ասում է։ Սա է այն ուխտը, որ կդնեմ նրանց հետ, ովքեր որ, որ Քրիստոսին ընդունեցին, աստծո հոգին վկայություն է տալիս, որ նրանց սրտում կդամ նրանց իմ օրենքը նրանց սրտերի մեջ եւ նրանց խորութների վրա կգրեմ նրանց։ Տեսեք, ոնց որ ավելի parzestենք Մարթը մտածի այնպես ինչպես որ ծիրոջ օրենքն է, իրավունք արդարություն ցույց տվող օրենքը։ Իրավունք մտածի Մարթը։ Նրանց խորուրդների վրա կդնեմ։ Մարթը մարտուն մտածելակերպը փոխվի։ Մարթը մտածի այն ինչ որ արժան է սուրբ Մարթուն։ Ընտրի այն ինչ որ արժան է սուրբ Մարթուն, ցանկանա այն խորուրդները իրա։ Աստոմ միտքը, Աստո օրենքը, խորուրդները Աստո դերվի Մարթու մեջ։ Եվ սա ասում է, խոստանում է اني նրանց համար, ովքեր որ այս ուխտի մեջ մտան, ընդունեցին Քրիստոսին։ Գիտենք, Քրիստոսին ընդունել դա ողակի միայն ֆրկիչ նրան ճանաչել չէ, այլ նաև Տեր եւ առաջնորդ։ Եվ այսպեսի մարդը սա ասում, Տեր ինձ սրբիր։ Դու ես իմ առաջնորդը։ Իմ ասպարեզի ընդհացը, որ ես պետք է ovascular գնամ, հասնեմ ինter հիսուսին նման կյանք ապրելն է հավատքի զորագնքին մտի կտամ եւ կատարողին հիսուսին ձգտեմ նրան նմանվել սրբութի սրբություն գնել եւ քրիստոսով առստո զորությամբ քրիստոսի զորությամբ ազատվել այն մեղքերից որոնք հեշտությամբ ինձ pašարում են այսպիսով մենք դատապարտելով այն մեղքը որ հիմա գիտակցում ենք ամեն մեկի զուցի տարբեր այս մեղքերեն դյուրին pašարող, հեշտության pašարող համարվում, այս աղօթքում ៣ ጢրոջ առաջ։ Դատապարտելով խոստովանելով մեր ጢրոջը, շղճալով եւ խոստովանելով ጢրոջը, Տեր, ես այս մեղքի մեջ հառաթեվում եմ, ինձ սրբիր։ Ներին ինձ եւ սրբիր ինձ, Տեր։ Մաքրիր ինձ այս մեղքից, մեղքի գերութունից, որ մեղքը ինձ հեշտությամբ չ pašարի։ Ես հախտեմ մեղքին։ Այս հավatքով մեր ներիստյանով աղոթենք դերձես օջնի աղոթքանենք ժողովուրդ